Դատախազությունը պահանջում է ազգային ժողովի պատգամավոր Երևանի նախկին քաղաքապետ Տարոն Մարգարյանից, նրա մորից, կնոջից և որդիներից հօգուտ պետության բռնագանձել շուրջ 2.4 միլիարդ դրամի ապօրինի ծագում ունեցող գույք։ ՀՀԿ-ական Տարոն Մարգարյանի ավանում գտնվող այս առանձնատունը ըստ դատախազության նույնպես ապօրինի է։ Բացի սրանից, բռնագանձման ենթակա է ավանում ևս 8 բնակարան, շինություններ, ինչպես նաև ջերմուկում գտնվող 1 ամառանոց, 2 տրանսպորտային միջոց։ Իսկ անհնարինության դեպքում բռնագանձման ենթակա է դրանց միջին շուկայական արժեքը, որն ընդհանուր առմամբ կազմում է ավելի քան 1.5 միլիարդ ՀՀ դրամ, սակայն այս տիպը աճի միտում ունի, քանի որ բռնագանձմանները ենթակա նաև 1 իրավաբանական անձում մասնակցության միջին շուկայական արժեքը ու Երևան քաղաքում գտնվող 1 անշարժ գույքի և 3 շարժական գույքերի միջին շուկայական արժեքները, որոնց պարզման համար այս պահին նշանակված է փորձաքննություն։ Բացի այդ, դատախազի խոսքով բռնագանձման է ենթակա շուրջ 854 միլիոն դրամ որպես ապօրինի եկամտի մնացորդ։ Ուսումնասիրության առարկա է դարձել 2001-ից ձեռք բերված գույքը։ Հենց այդ թվականից է Մարգարյանը պաշտոն զբաղեցրել և ըստ դատախազության ձեռք բերել առաջին ապօրինի ծագում ունեցող գույքը։ Համաձայն ուսումնասիրության, Մարգարյանը և նրան փոխկապակցված անձինք ստացել են օրինական 82 միլիոն դրամ եկամուտ։ Սակայն նույն ժամանակահատվածում Տարոն Մարգարյանի ընտանիքը միայն գույքային ձեռքբերումների դիմաց կատարել է շուրջ 1 միլիարդ դրամի չափով վճարումներ, ինչը արդեն իսկ ակնհայտորեն գերազանցում է նրանց օրինական եկամուտները և ցույց է տալիս օրինական եկամուտների և նրանց կողմից կատարված ծախսերի միջև էական անհամապատասխանությունը։ ՏՏ-ն որպես հայցի ապահովման միջոց պատգամավորի և նրան փոխկապակցված անձանց գույքի վրա կալանք է դրել։ Նրանց հնարավորություն է տրվել ծանոթանալու ուսումնասիրության արդյունքներին։ Տարոն Մարգարյանի փաստաբանի կողմից ընթացքում ստացել ենք դիրքորոշումներ, դրանք ուսումնասիրվել են իրավասում արմնի կողմից, մասամբ հաշվի են առնվել, արժանահավատ են դիտարկվել իրավասում արմնի կողմից և դրանց հիման վրա կատարվել է վերահաշվարկ ու նոր արդեն վերջնական հայցադիումն է կազմվել, եղել են նաև տվյալներ, որոնք այս փուլում համենայն դեպս արժանահավատ չեն դիտարկվել։ Սա ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ ներկայացված 24-րդ հայցադիմումն է, որ ՏՏ-ն ընդունել է վարույթ։ Լուրերը փորձեց թե Տարոն Մարգարյանից, թե նրա ներկայացուցիչ Բենի Գալստյանից դիրքորոշում ճշտել հայցի վերաբերյալ, սակայն մեր հեռախոսազանգերը անպատասխան մնացին։ 7 տարի Երևանը ղեկավարած Մարգարյանը անցնում է նաև քրեական գործով։ Ըստ իրավապահների, նախկին քաղաքապետը մայրաքաղաքի որոշ դպրոցների սահմանների ճշգրտման գործընթացի ժամանակ մի քանի դրվագներով չարաշահել է լիազորությունները։ Տաթև Խաչատրյան, Արման Թովմասյան, Լուրեր։